Բազմամարդ բողոքի ակցիաներից 2 օր անց Ռուսաստանի նախագահն այսօր ուսանողների հետ հեռավար կոնֆերանսին փորձել է արդարանալ։ Ничего из того, что там указано в качестве моей собственности, ни мне, ни моим близким родственникам не принадлежит и никогда не принадлежало. Никогда. Այն ինչի շատ ակվում է ֆիլմում, երբեք չի պատկանել ինձ կամ իմ հարազատներին, դա սուտ է։ Ասել է Վլադիմիր Պուտինը, հավելելով, թե ժամանակ չուներ ամբողջությամբ դիտել իր մասին Նավալնի հեղինակած ֆիլմը, սակայն որոշ տեսագրություններ, օգնականներն իրեն տրամադրել են եւ ինքը դիտել է։ Շաբաթ օրը հունվարի 23-ին ռուսաստանցիները դուրս էին եկել համառուսաստանյան բողոքի ակցիաների պաշտպանության ընդդիմադիր առաջնորդ Ալեքսեյ Նավալնի, ով ձերբակալված է ռուսաստանցիներից շատերի կարծիքով Կրեմլի հրամանով։ Ռուսաստանցի իրավապաշտպանների տվյալներով ընդհանուր առմամբ Ռուսաստանում հունվարի 23-ի բողոքի ակցիաներին բերման էին ենթարկվել 3000-ից ավելի մարդ, 1003-ը Մոսկվայում։ Ակցիաներին եղել են լուրջ բախումներ, ակցիայի մասնակիցների եւ իրավապահների միջև ոստիկանությունը բիրտ ուժեր կիրառել, սակայն ակցիայի մասնակիցները եւս գնում էին բախման։ Բողոքի ակցիաները, հիշեցնեմ, արտոնված չէին։ Բողոքի ակցիաների մասնակիցների մի մասի նկատմամբ հարուցվել են քրեական գործեր, մի մասին էլ սպառնում է իրական ազատազրկում։ Նավալնի կողմնակիցները, սակայն, արդեն հայտարարել են, որ այս հանգստյան օրերին նորից դուրս են գալու փողոց։ Ռուսաստանի իշխանությունները եւ ընդդիմությունը փորձագետները վերլուծում են երկրում ստեղծված իրավիճակը։ Փորձագետները համոզված են, որ իշխանությունները կոշտ մեթոդներով փորձելու են մաշեցնել Նավալնիի Պուտինի պալատը սկանդալային ֆիլմից հետո բարձրացված համառուսաստանյան բողոքի ալիքը։ Ռուսաստանի իշխանությունները, գրում են փորձագետները, հայտնվել են աներանելի վիճակում։ Բողոքի ակցիաները վկայում են, որ ռուսաստանցիներն այլևս չեն վախենում իշխանություններից եւ որ ռուսաստանցիների միսկ գալի մասը հոգնել է Պուտինից։ Միևնույն ժամանակ ձերբակալված ընդդիմադիր առաջնորդ Նավալնին հայտնվել է Արևմուտքի ուշադրության կենտրոնում։ Նավալնիի ձերբակալության պատճառով Ռուսաստանի իշխանությունների դեմ նոր պատժամիջոցների հարցը այսօր Եվրամիության անդամ պետությունների արտգործնախարարների հավաքի օրակարգում է։ Ընդդիմադիր գործչի ձերբակալությունն ու շաբաթ օրը կայացած նրա աջակցության ցույցերը ցրելը պետք է առիթ հանդիսանան Ռուսաստանի նկատմամբ նոր պատժամիջոցներ սահմանելու համար, կարծում են Եվրամիության առաջնորդները հունվարի 23-ի ձերբակալությունների համար պատասխան Հանատուկ պաշտոնյաների դեմ պատժամիջոցներ սահմանելու կոչ են արել արդեն Էստոնիայի, Լատվիայի, Լիտվայի արտաքին գործերի նախարարությունները, Լեհաստանի նախագահ Անջեյ Դուդան բրիտանական Financial Times-ին տված հարցազրույցում հայտարարել է, որ պատժամիջոցները միակ միջոցն են, որ կարող են Ռուսաստանին ստիպել պահպանել միջազգային իրավունքը։ Ռուս ուժայինների գործողությունները դատապարտել են Ֆրանսիայի և Գերմանիայի իշխանությունները, ինչպես նաև Միացյալ Նահանգների ՊԴՊ-ը։ Պատժամիջոցների խստացման հարցը Եվրամիության ղեկավարները կքննարկեն Դաշինքի արտաքին գործերի նախարարների հանդիպման ժամանակ, Twitter-ում գրել էր Եվրամիության արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավար Ժոզեփ Բորելը։ Դաշինքը ուշադիր կհետևի Նավալնիի ճակատագրին եւ եզրակացություն կանի, որոնք կանդրադառնան Ռուսաստանի հետ հարաբերությունների վրա, նախազգուշացրել են։ Ռուսաստանի իշխանությունները, սակայն, հայտարարում են, թե Արևմուտքը փորձում է միջամտել Ռուսաստանի ներքին գործերին եւ որ Նավալնիի եւ նրա կողմնակիցների հետևում Արևմտյան երկրների կառավարություններն են կանգնած։ Կիրակի օրը Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղարը հայտարարել էր, թե բողոքի ցույցերին փողոց էին դուրս եկել շատ քիչ մարդ եւ որ ռուսաստանցիների մեծ մասը աջակցում է Վլադիմիր Պուտինին։ Հունվարի 19-ին հրապարակված Նավալնիի Պուտինի պալատը ֆիլմը դիտել է արդեն 85 միլիոնից ավելի մարդ, իսկ հունվարի 23-ի բողոքի ակցիաները հատկապես բազմամարդ էին Ռուսաստանի ռեգիոններում։ Ռուսաստանի իշխանությունները, Դաշնային հեռուստաընկերությունների մեկնաբանները անդադար հայտարարում են, որ Պուտինը որևէ կապ չունի այս պալատի հետ, բայց դրանից ֆիլմն էլ ավելի շատ մարդ է դիտում։ Իդեպ, նախկինում դեռ մինչև թունավորումը Նավալնիի մասին Դաշնային հեռուստա մեկնաբանները չէին խոսում, նույնիսկ նրա ազգանունը չէին տալիս։ Վերջին բողոքի ակցիաներից հետո, սակայն, թե Նավալնին, թե այդ հեռուստաընկերությունների մեկնաբանների պնդման Արևմուտքից ֆինանսավորվող ընդդիմությունը դարձել է Ռուսաստանի թոքշոուների հիմնական թեման։ Դես Կրեմլից անկախ փորձագետների գնահատմամբ էլ Նավալնիի ձերբակալությունից հետո բարձրացված բողոքի ալիքը իշխանությունները չեն կարողանա մարել։ Ակցիայի կոշտ ճնշումները միայն կուժեղացնեն գործող իշխանությունների հանդեպ դժգոհության աստիճանը, իսկ բողոքի մասնակիցների հետապնդումը լրջորեն կմեծացնի ցուցարարների շրջանակը, կարծում է քաղաքագետ Ալեքսանդր Կինևը։
Հունվարի 23-ի ակցիաները վկայում են, ավելի ու ավելի շատ մարդիկ են դադարել վախենալ, վախն անհետանում է։ Մարդիկ պատրաստ են դուրս գալ փողոց և ֆիզիկապես պաշտպանվել։ Ասում է քաղաքագետ Իգոր Էյդմանը։ Քաղաքագետները Ռուսաստանում այսօր տեղի ունեցող ներքաղաքական զարգացումները համեմատում են Բելարուսում տեղի ունեցած բողոքի ակցիաների հետ, մինչդեռ իրականում այսօր իշխանությունների դեմ բողոքի ալիքը ավելի շատ համացանցում է քան փողոցներում։ Այսպես Մոսկվայում ակցիայի մասնակիցների գնահատմամբ փողոցեր դուրս եկել ամենաշատը 40,000 մարդ։ Այլ հարցը, որ Ռուսաստանի իշխանությունները որդեգրել են Բելարուսի իշխանությունների բողոքների դեմ պայքարի նույն կոշտ սցենարը և կփորձեն վախեցնել Андимутяна և երիտասարդներին. Кремль выбирает последовательно жёсткий сценарий, потому что, в общем, понимает, что ему некуда отступать. Кремль ուրիշ ճար չունի, պետք է ուժեղացնի իր ճնշումը։ Ակնհայտ է, որ Կրեմլը որդեգրել է կոշտ իր քորոշում, որովհետև նահանջելու տեղ չունի։ Ասում է քաղաքագետ Գիրիլ Մարտենովը։